Բարի երեկո, Երկիր Մեդիա հեռուստաընկերության ուղիղ եթերում իր աշխատանքն է շարունակում Երկիրն այսօր լրատվականը, ճիշտ ժամանակն է ամփոփել անցնող օրվա կարևոր իրադարձությունները, ես Էդգար Բաղդասարյանն եմ։ Ադրբեջանի կողմից բռնազավթված հարավային թևում իրականացված որոնողական աշխատանքների արդյունքում Ջրականի շրջանից հայտնաբերվել և Ստեփանակերտը տեղափոխվել ևս մեկ հայ զինծառայողի դի։ Նրա ինքնությունը կհաստատվի Հայաստանում դատաբժշկական փորձակնությունից հետո։ Հիշեցնեմ, զինադադարից հետո անցած 10 ամիսների ընթացքում Արցախի գրեվյալ տարածքներում իրականացված որոնումների արդյունքում փրկարար ջոկատները հայտնաբերել և տարհանել են ընդհանուր առմամբ 1656 դի, որոնց թվում նաև քաղաքացիական անձինք կան։ Որոնումների առաջկա ուղությունների և արդյունքների մասին արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը կտրամադրի հավելյալ տեղեկություն։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի գլխավորած պատվիրակությունը մեկնել է Ռուսաստանի Դաշնություն սեպտեմբերի 4-ին Մոսկվայում կայանալիք միջազգային բանակային խաղեր 2021 մրցաշարի հանդիսավոր փակման և պարգևատրման արարողություններին մասնակցելու նպատակով։ Միացյալ Նահանգները խրախուսում է ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահության շրջանակում օր առաջ բովանդակային բանակցությունների վերսկսումը։ Վաշինգտոնի այս դիրքորոշումը հայտնել է ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը, Հայաստանի արտգործնախարարի պաշտոնում նշանակվելու կապակցությամբ Արարատ Միրզոյանին հղած շնորհավորական ուղերձում։ Որպես ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահ երկիր վերահաստատում ենք մեր հանձնառությունը ձեզ հետ աշխատելու Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ և տևական քաղաքական կարգավորման աջակցելու նպատակով, ասված է Բլինքենի ուղերձում։ ԱՄՆ պետքարտուղարն ընդգծել է նաև, որ Երևանում ԱՄՆ դեսպանության թիմը պատրաստ է աջակցել Հայաստանի կառավարությանը երկու երկրների միջև ամուր կապերի պահպանման գործում։ Համատեղ կարող ենք առաջ մղել Հայաստանի ինքնիշխան ժողովրդավարական խաղաղ և բարեկեցիկ ապագայի մեր միասնական շահերը, եզրափակել է Բլինքենը։ Ֆրանսիան կշարունակի օժանդակել Հայաստանին բազմաթիվ մարդկային կորուստների հանգեցրած Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետևանքները հաղթահարելու գործում և որպես Մինսկի խմբի համանախագահ երկիր հետևողական կմնա հիմնախնդրի տևական կարգավորման ուղիների որոնումներում։ Սա էլ ասված է Արարատ Միրզոյանին ուղված Ֆրանսիայի արտգործնախարարի շնորհավորական ուղերձում։ Ժանի Վլադրիանն ընդգծել է, որ Ֆրանսիան հարավային Կովկասի տարածաշրջանում հանդես է գալիս որպես խաղաղության դերակատար և Հայաստանի կողքին է այդքան անհրաժեշտ և սպասված խաղաղությանը հասնելու համար։ Եթե վերջին ամիսների միջադեպերն ընդգծում են ձեր երկրի սահմանների սահմանագծման և սահմանազատման ուղղությամբ աշխատելու անհրաժեշտությունը, ապա ցանկանում ենք, որպեսզի ռազմագերիների և ականապատ գոտիների քարտեզների վերջին փոխանակումներով առաջ եկած դրական դինամիկան նպաստի կողմերի միջև վստահության վերականգնմանը, ասված է Ֆրանսիայի արտգործնախարարի ուղերձում։ Ստեփանակերտի 25-30%-ը շարունակում է ջրազրկված մնալ Արցախի ջերմուխ գոյուղին, այս օրերին աշխատանքային խմբերով մեքենաներով առավոտից մինչ կեսգիշեր Ստեփանակերտի ջրազրկված թաղամասերի բնակիչներին անվճար ջուր է մատակարարում։ Ընկերությունից հայտնում են, ջրի պաշարների պակասը պայմանավորված է երկու հանգամանքով՝ ջրօգտագործողների քանակի ավելացումով և տեղումների քանակի պակասով։ Մասնագետների խոսքով խնդիրներն առաջացան, երբ Արցախի տարածքների մեծ մասն անցավ Ադրբեջանի վերահսկողության տակ։ Ռուսական խաղաղապահ զորախմբի զինծառայողներն էլ ապահովել են Արցախի հեռավոր շրջանների մոտ 5000 բնակիչի համար բջջային կապի և ինտերնետի վերականգնման աշխատանքների անվտանգությունը։ Մարտակերտի շրջանում կողմերի սահմանազատման գծի մոտ բջջային կապի ալեավակ կայմ կառույցներում կատարել են վերանորոգում և վերականգնման աշխատանքներ։ Այսօր երեկոյան ժամերին տևական ժամանակ խցանված էր երթևեկությունը Երևանի Խանջյան փողոցում, պատճառը պետական մանկավարժական համալսարանից ոչ հեռու տեղի ունեցած խոշոր ավտովթարն է։ 17:50-ի սահմաններում այդտեղ շղթայաբար իրար են բախվել 6 ավտոմեքենա, վթարի հետևանքով մի քանի մարդ տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ է ստացել։ Ըստ մեր ունեցած տեղեկությունների 4-ը տեղափոխվել է Երևանի տարբեր հիվանդանոցներ։ Վիրավորներին առաջինը օգնության են հասել ավտովթարի ականատեսները և օպերատիվ են գործել շտապօգնության բժիշկների հերթապահխմբերը։ Բախման հետևանքով նշված հատվածում խցանում է առաջացել ոստիկանության պարեկային ծառայության աշխատակիցները, որոշ չափի երթևեկությունը կարգավորել են։ Երթևեկությունը մասամբ դարձել է միակողմանի։
Պաշտոնից ազատվել են քրեակատարողական ծառայության պետի պաշտոնակատար Արթուր Գոյունյանը եւ ջրային կոմիտեի նախագահի պաշտոնակատար Կարեն Սարգսյանը, քանի որ վարչապետ Փաշինյանն արձակուրդում է այս որոշումները ստորագրել է փոխվարչապետ Սուրեն Պապիկյանը։ Իդեպ ջրային կոմիտեի դեպքում վերջին 3 տարվա ընթացքում 3-րդ անգամ է ղեկավար փոխվում։ Կարեն Սարգսյանը կոմիտեի նախագահի պաշտոնը զբաղեցնում էր 2020 թվականի փետրվարի 6-ից։ Օգոստոսի 17-ին, երբ նա ազգային ժողովում ներկայացնում էր Սևանից ավելյալ ջրարի մասին նախագիծը, արժանացել էր ընդդիմադիր պատգամավորների քննադատություններին, թե կոմպետենտ չէ։ Նա հունից հանել էր Կարեն Սարգսյանին, դեռ այդ ժամանակ լուրեր էին շրջանառվում, որ Սարգսյանն առաջիկայում ազատվելու է եւ նշանակվելու է մարզպետի պաշտոնում։ Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղան Մանուկյանը փորձել էր անձամբ Կարեն Սարգսյանին ճշտել, արդյոք այդ լուրերը համապատասխանում են իրականությանը, թե ոչ։ Առաջին տնօրենը ջրային կոմիտեի նախագահ նշանակվել է 2018-ի հուլիսին, փետրվարին արդեն մի քանի ամիս հետո Ինեսա Գաբայան ազատվել է աշխատանքից։ Մյուս տնօրենը 2019-ի մարտին նշանակվել է, 2020-ի փետրվարին Վարդան Մելքոնյանն ազատվել է աշխատանքից, 2020-ի փետրվարի 6-ից Կարեն Սարգսյանը զբաղեցնում է այդ պաշտոնը։ Կարեն Սարգսյանը այնքանով է առնչվել ջրային կոմիտեի համակարգին, որ 2019-ի ապրիլին առաջին անգամ Ջոյի փոխտնօրեն է դարձել, ապրիլի 1-ից մինչև մայիս աշխատել է փոխտնօրեն, մայիսից մի քանի ամիս աշխատել է Գեղարքունիքի Ջոյի տնօրեն և նշանակվել այս պաշտոնին։ Այսպիսի վերաբերմունք է կառավարությանը ջրային կոմիտեի նկատմամբ։ Ինձ թվում է, եթե այն մարդը, որ որևէ մի պաշտոն վստահել են նման ձևով մոտենա, նման պատասխանատու ձևով մոտենա իր աշխատանքին, ինձ թվում է դա ընդհանրապես խոչընդոտ չի, թե այդ մարդը որ ոլորտից որ ոլորտ է տեղափոխվում։ Երկար եք պաշտոնավարելու, որովհետև խոսակցություն կա, որ տեղափոխվել եք մարզպետի պաշտոն։ Ոնց կորոշի մեր ղեկավարը։ Երևան Երազ Խավտո ճանապարհի փոքրվետի վարչական տարածքի ճանապարհը խաղողագործներն արդեն բացել են։ Մի քանի գյուղի բնակիչների նշան բողոքի փակել էին այն կապված խաղողի մտերումների հետ։ Նրանք պահանջում են հանդիպում մարզպետի եւ կառավարության ներկայացուցիչի հետ։ Դեպքի վայրեն ժամանել մեծ թվով ոստիկաններ, որից հետո ձեռք է բերվել համաձայնություն, որ մինչեւ 5-7-ի իրենց խնդրին լուծում կտրվի, եթե չլինի այդ լուծումը, բնակիչները վստահեցնում են, նորից կփակեն ճանապարհները։ Հիշեցնեմ, կառավարության վերջին նիստի ժամանակ փոխվարչապետ Սուրեն Պապիկյանը հայտարարել է, որ այլևս չի լինելու դեպք, երբ խաղողագործներն առանց հիմնավորումների փակեն ճանապարհը։ Արտակարգ դեպք է տեղի ունեցել Լոռու մարզում, ժամը 2:20-ի սահմաններում փրկարարներն ահազանգ են ստացել, որ նոր Խաչակապ գյուղի առաջին փողոցում անասնագոմում կուտակված անասնակերը այրվում։ Հրշեջ փրկարարները գյուղացիների օգնությամբ վարվող անասնագոմից դուրս են բերել 20-ից ավելի խոշոր եղջերավոր անասունների, սակայն կրակի և ծխի հետևանքով մոտ 300 գառ, այդ թվում մայրացու, ծխահարվել և սատկել է։ Պարզվել է, որ անասնագոմը պատկանում է նույն գյուղի բնակիչ Գուրգեն Աբգարյանին, ինչի հետևանքով վերջինը կրել է մոտ 50-60 000 ԱՄՆ դոլարի վնաս։ Սեպտեմբերի 4-ին էլ ժամը 11-ի սահմաններում Գեղարքունիքի մարզի Սևան քաղաքում անասնագոմ է այրվել, դեպքի վայրեն մեկնել արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության Հրշեջ փրկարարական ջոկատից 2 մարտական հաշվարկ։ ՀՐԴՀ-ը մեկուսացվել է 12:30-ին, մարվել 12:42-ին, այրվել է մոտ 3 տոննա կուտակած անասնակեր։ Այլ թեմաներից, ՀՀԿ-ում Հյուսիսային Մակեդոնիայի առաքելության ղեկավարի տեղակալ Միլե Միլենկովսկին ձերբակալվել է Հայաստանի պահանջով։ Հյուսիս մակեդոնական Ալսատեմ հեռուստաալիքը հայտնում է, որ ձերբակալությունն օգոստոսի 27-ին իրականացրել են Սերբիայի իրավապահ մարմինները, երբ Միլենկովսկին Պերեշևո սահմանային անցակետով ցանկանում էր մուտք գործել Հյուսիսային Մակեդոնիայի տարածք։ Հյուսիսային Մակեդոնիայի արտգործնախարարությունը հաստատել է ձերբակալության փաստը սեպտեմբերի 3-ին։ Նշվում է, որ Սերբիայի իշխանությունները գործել են հայկական կողմի հարցման համապատասխան, ում կողմից հետաքննվող գործով անցնում է Միլենկովսկին։ Ըստ Հայաստանի իրավապահ մարմինների տվյալների, 2018 թվականին Հյուսիսային Մակեդոնիայի 3 դիվանագետներ Միլենկովսկու գլխավորությամբ Հայաստանից մասնավոր ինքնաթիռով դուրս են բերել երկրի նախկին կառավարության մի ներկայացուցիչի, որը մեղադրվում է խոշոր գումարներ յուրացնելու մեջ։
Ռազմանի գործադրմամբ այսօր սպանություն է տեղի ունեցել Երևանում։ Գիշերվա ժամը 3:10-ին ոստիկանության Շենգավիթի բաժնումը հայտարարել է ստացվել, որ ներքին Շենգավիթ 12 փողոցի 2-րդ նրբանցքի տներից մեկի դիմաց տղամարդու Դիկա։ Ոստիկաններն ու քննիչները նշված վայրում հայտնաբերել են 45-ամյա Սամվել Վարդանյանի դին հրազենային երկու վնասվածքով։ Ոստիկաններն ու քննիչները պարզել են, որ նշված վայրում տեղի ունեցել վիճաբանություն, որի ժամանակ էլ ենթադրյալ կասկածյալ 26-ամյա Աշոտ Մկրտչյանն իր մոտ եղած հրազենով կրակոցները արձակել ու սպանվել Սամվել Վարդանյանին։ Կասկածյալը հայտնաբերվել և ձերբակալվել է, հրազենն էլ հայտնաբերված է, հարուցվել է քրեական գործ։ Ըստ տեղեկությունների սպանվածը կասկածյալի քեռին է։ Միջազգային լրացուցիչ մարտերը շարունակվում են Աֆղանստանի Փանչշերի հովտի համար, այն միակ շրջանն է, որ չի անցել Թալիբան իսլամիստական շարժման հսկողության տակ։ Փանչշերում գտնվող Աֆղանստանի նախկին փոխնախագահ Ամրուլա Սալեհը տեսաուղերձում հերքել է, թե Թալիբներն արդեն գրավել են շրջանը, թեև հաստատել է, որոշ թաղամասերի նկատմամբ հսկողությունը կորցրել են։ Իրադրությունը շատ ծանր է, դիմադրությունը շարունակվում է։ Երկու կողմն էլ մարդկային կորուստներ ունի։ Զվարթնոց միջազգային օդանավակայանում վայրէջք է կատարել սիրիական Chainwings ավիաընկերության օդանավը, մեկնարկելով Հալեպ-Երևան-Հալեպ երթուղով չվերթը։ Հայաստանում Սիրիայի դեսպան Մոհամադ Հաջի Իբրահիմի խոսքով այս թռիչքի իրականացումն ավելի վաղ էր ծրագրված, սակայն լոգիստիկ հարցերից ելնելով հետաձգվում էր։ Հայաստանում Chainwings ներկայացուցիչ և գլխավոր տնօրեն Վաչե Պիլիպոսյանը նշել է, որ Երևան ժամանած ինքնատիրը տեղափոխել է 147 ուղևորի։ Այս պահին ընկերությունը ծրագրում է շաբաթական մեկ չվրտ իրականացնել Հալեպ-Երևան-Հալեպ ուղղությամբ։ Արցախյան պատերազմի լուսանկարների հեղինակ 54-ամյա Ֆրանսիա-հայ լուսանկարիչ Անտուան Ագուջյանը Visa Pure Image միջազգային ֆոտո լրագրության փառատոնում արժանացել է Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի մրցանակի։ Լուսանկարների շարքը կոչվում է «Հայեր վտանգված մարդիկ», որը հրապարակել է Le Figaro ամսագրում։ Ագուջյանը ներկայացրել է Արցախյան 3-րդ պատերազմում արված տպավորիչ լուսանկարները, որոնք ցույց են տալիս քաղաքացիական բնակչության վճարած ծանր գինը։ Ագուջյանը 20 տարի շարունակ լուսանկարել է Դյունթի որոնումներով շրջել է Մերձավոր Արևելքում և Կովկասում։ 2000 թվականին լուսանկարիչը հայկական հիշողության թեմայով հավակնոտ մի ծրագիր է նախաձեռնել, որի առանցքում 1915-ի ցեղասպանություններ։ 2011-ին նա դարձել է Թուրքիայում արգելված այդ թեմայի վերաբերյալ ցուցահանդես ունեցած առաջին լուսանկարիչը։ Ազատամարտիկ ապրիլյան քարորյա եւ 2021-ի 44-օրյա պատերազմների մասնակից Դաշնակցության Երևանի քաղաքային կոմիտեի նախագահ Գեղան Մուշեղյանը սեպտեմբերի 4-ին կդառնար 52 տարեկան։ Իր մարտական ուղին նա սկսել է Շուշիի առանձին հրաձգային գումարտակի կազմում, մասնակցելով Արցախի տարածքային ամբողջականության համար մղվող ինքնապաշտպանական եւ ազատագրական մարտական գործողություններին։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Դաշնակցության կամավորական շարժում հասարակական կազմակերպության կամավորական գումարտակի առաջին վաշտի կազմում որպես դասակի հրամանատար նա մասնակցել է մարտական գործողություններին։ Ցավոք, այս պատերազմը վերջինը եղավ հերոսայորդու համար։ Թշնամուն հասնելով կենթանի ուժի կորուստներ, Գեղամ Մուշեղյանը հերոսաբար զոհվեց։ Ուրդյան Շահաբերդյան։ Իդրան Մակարյան։ Քրիստոնով ու հատուկ կարգապահությամբ կարտած վաշտի տղաների անուններն ու իրենց հետ մեկնեց առաջնագիծ։ Սեպտեմբերի 27-ին սկիզբ առած պատերազմի առաջին իսկ ժամերին արդեն կազմ պատրաստ էր, իր գործը լավ գիտեր։ Դաշնակցության նախաձեռնությամբ ձևավորված Պահեստազորի գումարտակի կազմում նա դասակի հրամանատար էր։ Դերևս 2016 թվականին ձևավորված միավորման կազմում մասնակցել էր բազում հավաքների, ամեն վարկյան վճռական պահի մարտի դաշտում լինելու համար։ Իսկ թե ինչու էր վտանգում կյանքը, դերևս ապրիլյան պատերազմի ժամանակ է նշել։ Թե առաջինը, որ մեր հայրենիքը պաշտպանված լինի, երկրորդ տարածքային ամբողջականությունն է, և երրորդը, որ դիմացի մեր ճշնամին հասկանա, որ հայ երբեք իր հողը հետ չի տալու ոչ մեկին։ Երրորդը հանուն պատվի կարող ենք ձևակերպել, հա, թե չէ։ Ոչ թե մենակ պատվի, հանուն նրա, որ այս ամբողջը մերն է, իրենք ժամանակն է, որ հասկանան ու համակերպվեն դրա հետ։ Այսինքն ուրիշի սեփականության համար իզուր արյուն չթափեն իրանց մարդկանց։
Ընկերները նրան Մունաթ էին կոչում, բայց Մականունը ձեռք էր բերել ոչ թե դիտողություն անելու կամ տրտընջալու համար, այլ ասում են խստապահանջ էր ցանկացած հարցում։ Քաղաքացիական եւ քաղաքական կյանքում եւս ակտիվ էր։ Վերջին տարիներին Թաշնակության Երևանի քաղաքային կոմիտեի նախագահն էր։ Արցախյան ազատ ամարտին մասնակցելուց հետո ապրիլյան օրերին Թաշնակության կամավորական միավորումների կազմում երկու ամիս Թալիշի պաշտպանական դիրքերում էր։ Արցախյան այս երրորդ պատերազմը վերջինն էր Գեղամ Մուշեղյանի համար։ Զովեց հանուն հաղթակ ավարտի, որը երազում էր։ Ալինա Սիմոնյան, Երկիրն Այսօր։ Օրերս Ստեփանակերտում տեղի ունեցել Հոյդա Հայդատի Արցախի գրասենյակի բացման արարողությունը, որին մասնակցել են Արցախի նախկին նախագահները, հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդը, Արցախի արտաքին գործերի նախարարը, Հոյդա բյուրոյի եւ Դաշնակցության Արցախի կենտրոնական կոմիտեի անդամները, Հայաստանի ազգային ժողովի Հայաստան եւ Պատիվունեմ խմբակցությունների падգամավորները։ Բացման արարողության օրը եւս պատահական չի եղել ընտրված։ Սեպտեմբերի 2-ը Արցախի հանրապետության հռչակման օրն է։ Մանրամասնում են Արցախի մեր գործընկերները։ Արցախյան երրորդ պատերազմի արդյունքում երկրի առջև ծառայած մարտահրավերներ նորակարգում ունենալով Դաշնակցության բյուրոյի որոշմամբ Հայդատի համաշխարային ցանցում այսուհետ իր գործունեությունն է ծավալելու նաև Հայդատի Արցախի գրասենյակը։ Նախաձեռնության հեղինակները նման գրասենյակի բացումն Արցախում քաղաքական ուղերձ են համարում առ այն, որ Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանությունն ու Արցախի հանրապետության միջազգային ճանաչումը մնալու է Հայդատի առաջնահերթություններից մեկը։ Հայդատի Արցախի գրասենյակ բացելու որոշումն էլ հիմնավորված է նաև այսօրվա քաղաքական բարդ իրավիճակով, պատերազմից հետո, պատերազմի այդ ծանր հետևանքներից հետո կարևոր է նոր թափ տալ Արցախի անկախության ճանաչման աշխատանքներին։ Ստեփանակերտում Հայդատի գրասենյակի բացման հանդիսավոր արարողությանը ներկայ էին Արցախի հանրապետության երկրորդ եւ երրորդ նախագահներ Արկադի Ղուկասյանն ու Բակո Սահակյանը, հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանը, Հայաստանի հանրապետության եւ Արցախի հանրապետության ազգային ժողովի падգամավորներ Բարձրաստիճան Արպաշտոնյաններ։ Հայ հեղափոխական դաշնակցության Արցախի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Արթուր Մոսյանն առանձնացրեց այն մարտահրավերները, որոնք այսօր ունի Արցախի հանրապետությունը։ Մարտահրավերները բազում են, դրանց լուսման ուղիները շատ դժվար, բայց եթե առանձնացնելու լինենք, ամփոփելու լինենք հիմնական մարտահրավերները, կարելի է առանձնացնել 3 հիմնական մարտահրավերներ՝ մեր երկրի եւ մեր ժողովրդի համար։ Դրա առաջինը անվտանգությունն է, երկրորդը Արցախի հանրապետության կարգավիճակի հարցը եւ երրորդը այստեղ ծավալ բարոյահոգեբանական վիճակի հաղթահարումը։ Հայդատի Արցախի գրասենյակի պատասխանատուն լինելու է հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյի անդամ Գյորգի Պետրոսյանը։ Նրա խոսքով սեպտեմբերի 2-ին Արցախի հանրապետության հրճակման օրը Սեփանակերտում Հայդատի գրասենյակի բացումը 30 տարվա ընթացքում ստեղծածը պահելու ու պահպանելու, Արցախի ձայնն աշխարհի տարբեր հատվածներում լսելի դարձնելու խորհուրդ ունի։ Երբ որ դուք մենք ընդունել եք 30 տարի առաջ անկախության ճանապարհը, որ այդ խորհուրդը հետևյալն է, որ այդ ճանապարհից հետ գնալ անհնարին է։ Ժամանակին Ղարաբաղի ժողովուրդը, Արցախի ժողովուրդը հանրակրեով ապացուցել է եւ մյուս բոլոր քայլերով իր հնարավորությունները եւ կենսունակությունը եւ շեղվելու ճանապարհ չունի։ Աշխարհի ավելի քան 30 երկրում Հայդատն իր հանձնախմբերն ու գրասենյակներն ունի։ Կենտրոնական գրասենյակի պատասխանատուն ընդգծում է, որ Հայդատի գործնեության հիմնական ուղղությունը շարունակելու է մնալ Արցախը պատերազմից հետո իր առավել դժվարացած խնդիրներով։ Նախ պատերազմը ճանաչել դար որպես ագրեսիա ադրբեջանա-թուրքական դաշինքի կողմից ուղված Արցախի դեմ, ուղված ընդհանրապես Հայության ու Հայաստանի դեմ։ Երկրորդ նպատակը վերականգնել Արցախի հանրապետության տարածքային ամբողջականությունը, այսինքն դա լինի օրագարկի մաս, որ Արցախի հանրապետության տարածքներ նաև գրավել են այս պատերազմի ընթացքում եւ անշուշտ ապահովել Արցախի հանրապետության անկախության ճանաչումը։ Այս տարիների ընթացքում Հայդատի կենտրոնական խորհուրդն ակտիվ համագործակցել է Արցախի հանրապետության արտաքին գործերի նախարարության հետ։ Նոր իրավիճակում համագործակցությունն առավել սերտ կլինի։ Անհնարին է պատկերացնել Արցախի միջազգային ճանաչման գործընթացը, Արցախի շահերի պաշտպանությունը, Արցախի զարգացման եւ զորացման գործընթացը առանց Հոյդա
Հոյդա և Հայդատի անմիջական մասնակցություն։ Անցնելով այս փորձությունների միջով, մենք պարտավոր ենք պարզապես մեկը մյուսին օգնել, մեկը մյուսին լրացնել։ Սա նույն խրամատն է պարզապես տարբեր վայրերում։ Ստեփանակերտում Հայդատի Գրասենյակի բացման արդիվ շնորհավորական ուղերձներ են ստացվել նաև արտասահմանից, Արցախի բարեկամներից։ Արմինե Պետրոսյան, Մերուժան Հայրապետյան, Օր լրատվական։ Մոլորակում ամենատարածված բնապահպանական խնդիրներից մեկը ջրերի աղտոտումն է։ Ֆիզիկական, քիմիական և կենսաբանական աղտոտիչների թափանցումը ջրերում բացասաբար է ազդում թե միջավայրի պայմանների և թե մարդու առողջության վրա։ Կոտայքի մարզի Մեղրաձոր գյուղում երիտասարդները գտել են աղբի դեմ պայքարելու իրենց միջոցները։ Նրանք կարողացել են օգտակարը համատեղել հաճելիի հետ։ Մանրամասնում է իր տեսանյութում Զարուհի Սահակյանը։ Այսօր աշխարհի բնակչության համար ջրի աղտոտումը բավականին լուրջ խնդիր է։ Համաձայն առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալների, ամեն տարի ջրի հետ կապված հիվանդությունների պատճառով մահանում է ավելի քան 3.4 միլիոն մարդ։ Ջրի աղտոտման աղբյուրները տարբեր են։ Հիմնական աղբյուրներն են արդյունաբերական և կենցաղային կեղտաջրերը։ Ներկայումս ջրի աղտոտմանը մեծապես նպաստում է մարդը։ Ինչպես նշում է երկրաքիմիկ Տեփանոսյան Գևորգը, ծանր մետաղները նույնպես հանդիսանում են շրջակա միջավայրի տիպիկ աղտոտիչներ։ Պետք է տարբերակ ենք աղտոտվածություն։ Այն աղտոտվածությունը, որը բոլորս տեսնում ենք վիզուալ աչքով, դա կարող է լինել, այսպես ինչպես դուք նշեցիք, պոլիէթիլենային տոպրակներ, կենցաղային աղբ, Հայաստանում շատ տիպիկ են մեր բոլոր գետերին, և այն աղտոտումը, որը մենք չենք տեսնում, այսինքն քիմիական տարեր, կենսաբանական որոշակի աղտոտիչներ, իսկ ներկայումս շատ բավականին մեծ տենդենցով ուսումնասիրվում է միկրոպլաստիկը։ Մենք իրականացնում ենք շրջակա միջավայրի տարբեր բաղադրիչների ուսումնասիրություններ, հիմնականում թիրախում գտնվում են ծանր մետաղները, որոնք ելնելով նաև Հայաստանի Հանրապետության առանձնահատկություններից, տարածական, երկրաբանական, տիպիկ աղտոտիչներ են հանդիսանում մեր շրջակա միջավայրի տարբեր բաղադրիչների համար։ Օթի, հողի, ջրի։ Իրականում աղբի տեսակներից մեծ մասը կարելի է վերամշակել, անգամ այն, ինչը չենք էլ պատկերացնում։ Մեղրաձորի երիտասարդները գտել են այն տարբերակը, որով օգտակարը համատեղում են հաճելիի հետ։ Գյուղը լինելով զբոսաշրջային վայր, իր գիրկն է առնում հարյուրավոր մարդկանց։ Այս դեպքում բնության աղտոտումից խուսափելը պարզապես անհնար է։ Մեղրաձորի երիտասարդները վարը վարենք նախաձեռնությամբ ձեռնամուխ են եղել հասարակության շրջանում տարածելու ազգային մշակույթը։ Նրանք Մարմարի գետի մոտակայքում աղբից տարանջատելով խցանները պատրաստ ստում են ավանդական տիկնիկների խճանկարներ, իսկ համայնքապետարանը պարբերաբար իրականացնում է աղբահանություն, ազատելով բնությունը ավելորդ թափոններից։ Այս նախաձեռնությունը այս պահին իրականացնում է վարը վարենք նախաձեռնության երեխաները, կազմավորվեց խումբը, և երբ որ արդեն պետք է որոշենք անուն տալ այդ խմբին, մտածեցինք, որ այնպիսի մի անուն տանք, որ շատ բնորոշ կլինի մեր գյուղին, և վերցրեցինք մի շատ իմաստուն ասացվածքի մի հատվածը, վարը վարին վարոցը շպրտեցինք, այսինքն մի ինչ-որ շատ կարևոր գործ, հանձնարարված գործ իր ավարտին հասցրեցինք։ Կամավորները իթեվս այլ գործողությունների նաև կատարում են բնապահպանական ակցիաներ, և դրանց շրջանակում ժամանակ առ ժամանակ հավաքում են մեր տարածաշրջանում եղած խցանները, այն խցանները, որոնք չարիք են դարձել մեր բնության համար, պլաստմասե տարաների, մենք ընտրում ենք միայն խցանները, և դրանցով պատրաստելու ենք զանազան օգտակար վահանակներ, այս առաջին այդպիսի վահանակները լինելու են մեր հայկական ծիսական տիկնիկները, և որպես զբոսաշրջային գոտի դա օգտագործելու ենք մեր գյուղին ավելի գրավչություն տալու համար։ Մարդու համար ջուրը կենսական պահանջ է, տնտեսության համար արտադրամիջոց, մեկ այլ դեպքում աշխատանքի առարկա։ Յուրաքանչյուր ոք պետք է գիտակցի ջրի մակրության կարևորությունը։ Զարուհի Սահակյան, Պարուհի Ներսիսյան, Երկիրն Այսօր։ Մեր երկրում համաճարակի տարածման տեմպն այս շաբաթներին որոշ չափով աճել է, նախորդ օրը արվել է 6664 տեստավորում, որից հաստատվել է վարակման
621 նոր դեպք։ Նախորդին հենց այս վիրուսի առաջացած հիվանդությունների հետևանքով մահացել է 12 մարդ։ Մինչ այժմ մեր երկրում պաշտոնական վիճակագրությամբ կորոնավիրուսային հիվանդության դեպքերի ընդհանուր թիվը հասել է 244602-ի։ Այս պահին փաստացի բուժման փուլում գտնվող քաղաքացիների թիվը հասնում է 9800-ի։ Նախորդին բժիշկները հաստատել են նախկինում վարակվածներից 522-ի ապակինումը։ Իդեպ Արցախում կատարվել է 52 թեստավորում, որի արդյունքում կորոնավիրուսային հիվանդության 4 դեպք է գրանցվել։ Այս պահին ստացիոնար բուժում է ստանում 25 վարակակիր։ Երբեք չեմ ցանկացել հանդես գալ այլ երկրի դրոշի ներքո, բայց ցավոք դա լինելու է։ Լրագրողների զրույցում հայտնել է համաշխարհային օլիմպիադայի երրակի չեմպիոն, կրկնակի աշխարհի գավաթակիր գրոսմայստեր Լևոն Արոնյանը։ Նա սեպտեմբերի 6-ին կմեկնի ԱՄՆ և կներկայացնի այդ երկիրը։ Ֆուտբոլի աշխարհի առաջնության ընտրական փուլի խաղային օրերն են։ Հայաստանի ազգային հավաքականն արդեն մարզումներ է անցկացնում Շտուտգարտում աշխարհի առաջնության ընտրական փուլի Գերմանիայի ընտրանու հետ վաղը կայանալի խաղից առաջ։ Լավ տրամադրությամբ շարժվում ենք առաջ, նշված է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի կայքում հրապարակված լուսանկարների ներքո։ Հայաստանի հավաքականը եվրոպական G խմբում 10 միավորով պահպանում է առաջատարի դիրքը։ Հիշեցնեմ, սեպտեմբերի 2-ին Սկոպիայում խմբի 4-րդ տուրում Հյուսիսային Մակեդոնիայի հավաքականի հետ մեր ֆուտբոլային ընտրանու մրցավեճն ավարտվել է գոլազուրկ ոչ ոքիով։ 1980 Գազպրոմ Արմենիա փակբաժնի տիրական ընկերությունն է հայտնում պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով սեպտեմբերի 6-ին ժամը 10-ից մինչ 17-ը կդադարեցվի Տավուշի մարզի Նոեմբերյան քաղաքի Դովեղ գյուղի գազասպարողների եւ հարակից տարբեր նշանակության հանրային օբյեկտների գազամատակարարումը։ Ընկերությունից հայցում են գազասպարողների ներողամատությունը խնդրում պահպանել անվտանգության կանոնները։ Լրացուցիչ տեղեկություններ ստանալու նպատակով կարող եք զանգարել 104 հեռախոսահամարին։ Լրատվական զամբյուղից առանձնացրել ենք այսքանը, մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք։